Այսօր Երևանում վարչապետի և էկոնոմիկայի նախարարի մասնակցությամբ բացվեց Armtech Congress 2015 Հայաստանի բարձր տեխնոլոգիաների 8-րդ գործարար համաժողովը։ Ինչպես ամեն տարի, այս անգամ էլ մասնակիցների թվում են տարբեր երկրներից ժամանած միջազգային հեղինակություն ունեցող մասնագետներ, կազմակերպություններ։ Այբ դպրոցի տնօրեն Արամ Փախչյանյանի համոզմամբ ոլորտում դեռ մի շարք խնդիրներ կան։ Խնդիրներից մեկը դա այնպիսի կրթական որակ ապահովելն է երկրում եւ միջին եւ ավագ կրթություն եւ ավագ դպրոց եւ բարձրագույն կրթություն, որպեսզի աշակերտները վերածվեն իսկապես գլոբալ մրցակցող մարդկանց, որոնք կարող են մրցել չինացիների հետ, հնդիկների հետ, ամերիկացիների հետ իրենց հաջողության համար։ Եվ դա հիմնական խնդիրն է, որտեղ մարդիկ կան, բայց իրենց հնարավորություն ձեռնել դժվար։ Եվ երկրորդը, իհարկե պետք է այնպես անել, որ կապիտալը Հայաստան գա, չվախենա Հայաստանից։ Դրա համար վստահության մթնոլորտ է պետք։ Հայաստանը արդեն ունի շատ բան արած այդ ոլորտում, բայց դեռ շատ բան կա անելու։ Իսկ հայտնի է, որ այլ երկրներում էլ ավելի շատ է վճարվում, մեր երկրում համարվում է բարձր վարձատրվող աշխատանք, բայց այլ երկրներում մի քանի անգամ ավելի բարձր է այստեղից։ Ինչ պետք է արվի ձեզ, որ այդ մարդիկ երիտասարդները հողերի արտահոսք չլինի, այս գաղափարներով իրենք չգնան այլ երկրներ։ Գիտեք ինչ, ցանկացած երկրում աշխատավարձի մակարդակը անմիջականորեն կապված է ծախսերի մակարդակի հետ։ Եթե ձեզ են քիչ վճարում, դուք մնացած մարդկանց էլ եք քիչ վճարում։ Շարունակում շատ ծառայություններ, հնարավորություն դուք ստանում եք շատ ավելի ցածր գնով։ Եվ դա նշանակում է, որ հարաբերական առումով Հայաստանում վարձատրվող, ասենք, տեխնոլոգիական ոլորտի աշխատողը, անգամ եթե ավելի քիչ է ստանում, քան եվրոպական երկրում կամ Ամերիկայում, իրականում իր ընդհանուր բյուջեի առումով շատ հաճախ շահում է։ Այնպես որ դա մի քիչ միանշանակ չէ։ Իմ կարծիքով հիմնականը, որ մենք պետք է ապահովենք, դա հետաքրքիր աշխատանքն է։ Եթե հետաքրքիր աշխատանք կա, մարդը կձգտի մնալ իր հայրենիքում եւ աշխատել։ Եթե չկա, նա կձգտի հեռանալ մի այլ տեղ։ Մարդիկ չեն գնում այս ոլորտի, մարդիկ չեն գնում զուտ բարձր աշխատավարձների հետևից։ Շատ հաճախ իրենք գնում են այստեղից, որտեղ աճի հնարավորություն չեն տեսնում, որտեղ զարգացման հնարավորություն չկա։